13 տարվա դադարից հետո քաղաքապետարան է վերադառնում Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ 10 լավագույն շենքերից մեկն է։ Առաջ 13 տարի ոտք չեմ դրել։ Դեռ ավագանու մանդատով է միայն քաղաքապետարանը ոտք դնում Ղուկասյանը։ Առաջին նիստը վարողի իրավունքն իրենն է։ Ավագանու ամենատարիքով անդամն է։ Առաջարկում է աղոթքով սկսել։ Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Շնորհակալություն։ Չորս քաղաքական ուժ է եկել քաղաքապետ ընտրելու, բացակա է ամենաշատ 14 մանդատ ունեցող Քաղաքացիական պայմանագիրը։ Մայր Հայաստան, Մեր քաղաքը եւ Իմ հզոր համայնք խմբակցությունները չառաջադրեցին համայնքապետի իրենց թեկնածուին եւ հայտարարեցին՝ քվեարկելու են ընդդիմադիր դաշտում առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժի օգտին։ Քվեարկելու ենք ընդդիմադիր դաշտում առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժի օգտին։ Քվեներով ապահովելու ենք ընդդիմադիր քաղաքապետի թեկնածուի ընտրությունը, որովհետև վստահորեն պնդում ենք, որ դա է պահանջում այսօր պետության առավելագույն շահը։ Պարտադիր քվեարկելու ենք ընդդիմության միասնական թեկնածուին։ Այս ընթացքում Facebook-ում հայտարարություն տարածեց նաև նիստը բոյկոտած իշխող ուժի ցուցակը գլխավորող Սարիկ Մինասյանը, որ հիմա ավագանու մանդատ ունի։ Մինասյանը ձևակերպել էր, թե ստեղծված իրավիճակում Գյումրու կառավարումը դատապարտված է ձախողման, ճգնաժամն անխուսափելի է։ Ձեր սխալ քայլի հետևանքը ձեր երեխան ու անձամբ դուք եք կրելու, որքան էլ խուսափեք այդ պատասխանատվությունից։ Հանուն Գյումրու և գյումրեցու պետք է գնալ նոր արտահերթ ընտրությունների։ Մինասյանի արտահերթի գնալու կոչին զուգահեռ քաղաքապետարանի նիստերի դահլիճ եկած 18 նորընտիր ավագանիները միաձայն ընտրեցին միակ թեկնածուին՝ Վարդան Ղուկասյանին։ 0 դեմ։ Կոմունիստական կուսակցությունը ներկայացնող Ղուկասյանը հինգերորդ անգամ կգլխավորի քաղաքը։ Ասաց, անհրաժեշտ սուբորդինացիան կպահպանի իշխանության հետ աշխատելիս, եթե լինի փոխադարձ մոտեցում։ Լրագրողները հետաքրքրվում են, ինչ կլինի, եթե Քաղաքացիական պայմանագրի անդամները այդպես էլ մյուս նիստերին չներկայանան։ Բա հիմա ո՞նց ընդունեցինք։ Հիմա ո՞նց ընդունեցինք, բա բայց ես մտածում եմ, որ ԿՊ-ն էլ պիտի մասնակցի եւ այնտեղից էլ շատ մարդիկ պիտի լինեն, որ մասնակցեն, որովհետեւ իրենց քաղաքի, մեր քաղաքի բոլորիս համար է։ Ամբողջ կազմով ավագանու նիստերին մասնակցելու է Իմ հզոր համայնքը։ Ուժը գործադիրում մասնակցություն չի ունենալու, ըստ նախաձեռնությունների կորոշեն կողմ թե դեմ քվեարկել դրանց ընդունմանը։ Շտապել են ընդդիմադիրները, երբ ընտրությունից հետո աջակցություն են հայտնել Վարդան Ղուկասյանին։ Ռուբեն Մխիթարյանն ասում է, հայտարարել է այն, ինչ ասել է նաև քարոզարշավի օրերի ընթացքում։ Ես կարծում եմ, որ նվազագույն խնդիրը, որը մենք մեր դիմաց դրել ենք, խոսքը ընդդիմադիր ուժերի մասին է, Գյումրիում չունենալ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող քաղաքապետ, մենք դրան հասել ենք։ Իսկ նորընտիր ընդդիմադիր քաղաքապետը արդեն աշխատանքային պլաններով է կիսվում։ Առաջին հերթին կադրային քաղաքականության ուշադրություն կդարձնեն։ Երկրորդ քայլը նորից համատեղ, այդպես ասեմ, պետք է անպայման թեկնածուներին հրավիրեմ ինձ քննարկելու բոլորիս ծրագրերը։ Եվ վերջում ընդհանուր հայտարարի գալուց հետո, ուրեմն անցնելու ենք մեր ծրագրերի իրականացմանը։ Նիստերի դահլիճից անմիջապես քաղաքապետի սենյակ դեռ չի բարձրանում Ղուկասյանը։ Հուշում են երդմնակալությունից հետո, այն ապրիլի 19-ին տեղի կունենա։ Տիգրանուհի Գուրգինյան, Ժամը լրատվական։